ԱՄՆ-ը եւ իր դաշնակիցների կողմից Հայաստանում իրականացվող ապարտությունների վրա աչք փակելը ունի իր գինը։ Բնականաբար Միացյալ Նահանգները ամեն ինչ անելու են, որպեսզի Փաշինյանը թույլ չտա, որպեսզի ռուսաստանցի զինվորականները մտնեն այդ լաբորատորիաներ։ Դրա համար լավ կլինի, որ Փաշինյանը խելքը գլուխը հավաքի եւ այսպես ամերիկյան ճնշումներին փորձի ինչ-որ ձևով դիմակայել։ Ռուսաստանի դաշնության հայտարարությունը լաբորատորիաների հետ կապված դա լուրջ լծակ է կարող է լինել ընդդիմության ձեռքին, այսպես ասենք, Փաշինյանին բավականին նեղացնելու համար։ Նա բոլորի հետ ուզում լավ լինել, այդ նշանակում է, որ դու այսպես ուղղակի կրակի հետ ես խաղում։